Գության խնդիր բանակի մասին եք ասում, ասում եք բանակը այսպես, բանակը այնպես։ Մի հատ էլ պատգամավորը ասում է հայկական թե ոչ հայկական բանակ, ասում եք, այս ինչ եք ասում, իսկ համոզված եք, որ սխալ ասում։ Բանակի մասին եք ասում, դուք գիտեք, որ բանակի ամենակարևոր ուժը պատերազմի ժամանակ մոբ ռեսուրսն է։ Ձեր նախարար լինելու օրոք քանի անգամ է վարժական հավաքներ ինչ մասշտաբով է տեղի ունեցել, ինչ մասշտաբով է տեղի ունեցել, ամեն տարի ինչ մասշտաբով է տեղի ունեցել, դրա համար էր, որ 2020 թվականին մեր մոբ ռեսուրսը ոչ կրակել գիտեր, ոչ էլ ընդհանրապես տեղում կողմնորոշվել։ Սա է ձեր ասածը, չեմ ուզում սա ասեմ իրողության բանի, իրողությունն եմ ասում։ Եվ հիմա էլ բան են անում, ասում են, այ այն ժամանակ թող խոսեին, բա խիչ եք հանդիպել բանակցած մարդկանց հետ բան անել, խորհրդակցել, հանդիպել ենք։ Եվ առաջին հայացքից եւ առաջին տպավորությունը եղել այն, որ այս մարդկանց թվում է, թե մենք միամիտ ենք։ Կամ կներեք, ինչի՞ պետք է բանակցային արդյունքների մասին հանդիպումներով իմանայինք, բայց սա պետություն չի։ Բա ո՞ր է բանակցությունների ընթացքը արձանագրված արտաքին գործերի նախարարությունում։ Ցակուցրիվ դարակների տակից, բանի սառնարանի ոտի տակից, բանից մերկու հատ թուղթ են քթել իրար կպցրել։ Ասենք մենք տարաճանա չենք կարող կարդանք, կամ եթե նույն Սերժ Սարգսյանը, նույն Վարդան Օսկանյանը, մյուսները բան ունեին ասելու, այդ ոնց է Սերժ Սարգսյանը ինձ մոտ մարդեր ուղարկում, ասում, գիտես ինչ տանես հարցը լուծի, չէր կարում խաբար ուղարկի, որ Ղարաբաղի հարցում գիտես սենց բաներ կա։ Լեռնային Ղարաբաղի նախագահ Բակո Սահակյանը գալիս էր ինձ հետ էր սուրճ խմում նույնտեղ ամիսներ, տարիներ, գնում էր իրա հետ էր սուրճ, ինձ ասում էր, որ գնում է անտեղ, իրան էլ ասում էր, որ թո գրեր, անստորագիր գրեր, թո խաբար ուղարկեր։ Օսկանյանը, ես ասում եմ, իբր այն ժամանակ բան պտի ասեր, ասում եմ, թող հիմի ասի, ասում է բանը, ասում է պիտի ասեի, որ այ կամ հինգ շրջանը տու, կամ յոթը, կամ չորսը, կամ երեքը, այն ժամանակ ասեք, հրապարակային ասեք, երկու ստել ասեք, ասեք վեր կաց և հողերը հանձնի, խիչ էիք հանձնում, ասում, բայց ինչ էիք ասում, եկելա հողերը տա, եկելա հողերը տա, հողերը տալիս, եկելա հողերը տա, ասեք լսի հազիվ եկել ես, հազիվ լեգիտիմ ես, տուր հողերը, տուր հողերը, դժվար էր էդ ամեն ինչը անել։ Եվ էստեղ հիմա սխալների մասին,